Bacho Akhalaya sam epizodtan dakavshirebit sasamartlom udanashaulodis no gadaqotilebis shesakheb ganmartebebis sasamartloshi amtsutebshi unda gaketdes pirdapir etershi ktavazobt spiker mosamartle Giorgi Arevadzis ganzkhadebas. Մեկիդև էրտխլ շեգախսեն էպտրոմ անցոտ հեպշի ունդը դայից խոս պիկեր Մոսամարդլի է գիորգի արևածիս գանցխադեպա դա շեգախսեն էպ թիմասացրոմ բաչու ախալայի է Մոսամարդլիմ սամ էպիզոտան դակավ շիրեպիտ ուդանաշավուլո� Բաչու ախալայի ասմոմ խրեբի Մոսամարդլի գիորգի դարախոյելիցիս գադաց խոտ իլեպաս ովացիևի չիեղթուն են դա ռա արգումենտ էբի դայդո սապուծլատ Մոսամարդլիս գադաց խոտ իլեպաս համաց համդենի մեծ ուչի չվեն սակալակո սաս Ոգես արմավիտ։ Արյատաս ծամետից լիս պիրվել ագուստոս թվիլիսի սակաղաքուսա սամարդլում դահասուլուաս իսկլի սամարդիս սակնիս կանխիլուա բաճանա ախալայիաս գիորգի կալանդածիս, Ալեկսանդրե Քորգածիս, Սուրապ Շամատավա� Հալդեպուլի սախիտ պասկուս կեղաշի միցեր միշե սախեր դատգեին լեպիս մի խետվիտ։ Բաճան ախալայիաս բրալի հետև ոտա սախենցի պոլիտիկուրի թանամդեղովիս իրևիս մքոնե, թանամդեղովիս մքոնե պիրիս միեր սամսախուրևրի ու Ագրետու է ծինաստարի չետանքվեմի ճգուպիս միեր թավուսպլեմի սուկանուն ախվետիս որ էպիզոչի։ Ակետան էրտի չադայինլի սիցոցխլիսատվիս դա ճամթելովիսատի սաշ ձալադովիտ խոլոմ է որը չադայինլի Գիորգի կալանդածես բրալի հետև ոտա մոխելիս միեր սամսախուրևրի ուպլեոմոսիլիս կադամիտևիս որի էպիզոտիս տարկ ճադենաշի ծալադովիտտա դազարալեպուլիս բիրադի գիրսեմի շեուրացգովիտ։ Ալեկսանդրե գորգածես բրալի հետևոդա մոխելիս միեր սամսախուրեպրի ուղլեոմոսիլ էպիս կատանմետևա չադեին ձալադովիտտա դազարալեպուլիս բիրադի գիրսեմի շեուրացխոպիտ։ Թա թավուսպլեմիս ուկանոնուախպետա Կագամ կուրնայլից ես մանուչար դարասերի ես ադա գիորգի գինցուրաշույս պրալատ տետեպոտատ տավուսպլեմի սուկանոն ուախկոյթա չադենին ծինաստարի շետանխովի չգուպիս միեր։ Աղնիշուր սակմեզ է չատարդա որնոց Հալդեպիս պխարեմ դասկունտի սիտխաշի իմոյիտ խովա ուելա բրալդեպուլիս դամնաշավեցնովալ ձարդգենին բրալդեպեպշի։ Սակմիս արսեպիտի գանքելուսաս պխարերտամոնացիլ է ուբիտ գամկուլեղունդգիցե Հալդեպուլի Ալեկսանդրե Գորգածե ուդանաշավոլոտի կնացնովելի սակարթոլոս իսկլիս ամարդիս կոտեքսի սասորմը զամեսամեն ուղլիս մեսամեն աձերիս ադակ եպ է պոնգտեպիտ գատվալիսին է ուլիք մետեպիսատույ Ամնիստիս շեսախև սակարտոլոս կանոնիս տանախմատ, Ալեկսանդրե
გათავისუფლდა სასჯელის მოხდისაგან. ბრალდებულ ზურაბ შამათავას მიმართ საქართველოს სისხლის სამართლის კოდექსის 133 მუხლის მესამე ნაწილის ბედაგეკვე პუნქტებით პაატა პაატაშვილის ეპიზოდში წარდგენილი ბრალდება გადაკვალიფიცირდა საქართველოს სისხლის სამართლის კოდექსის 125 მუხლის პირველი ნაწილით გათვალისწინებულ ქმედებაზე და სასჯელის სახით განისაზღვრა საზოგადოებისთვის სასარგებლო შრომა 140 საათის ოდენობით. ამნისტიის შესახებ საქართველოს კანონის თანახმად ზურაბ შამათავა გათავისუფლდა სასჯელის მოხდისაგან. ასევე მის მიმართ საქართველოს სისხლის სამართლის კოდექსის 133 მუხლის მესამე ნაწილის ბედაგეკვე პუნქტებით მეოთხე ბრიგადის ეპიზოდი წარდგენილი ბრალდება გადაკვალიფიცირდა საქართველოს სისხლის სამართლის კოდექსის 125 მუხლის პირველი ნაწილის გათვალისწინებულ ქმედებაზე და სასჯელის სახით განისაზღვრა საზოგადოებისთვის სასარგებლო შრომა 140 საათის ოდენობით. ამნისტიის შესახებ საქართველოს კანონის თანახმად ზურაბ შამათავა გათავისუფლდა სასჯელის მოხდისაგან. ბრალდებულებს გიორგი კალანდაძეს, ალექსანდრე გიორგაძეს და ზურაბ შამათავას შეფარდებული ახვეწის ღონისძიება გირაო გაუქმდა და განაჩენი სახსრულებიდან გირაოს თანხა ერთი სვადაში უნდა დაუბრუნდეს. მხარეებს დასაბუთებული განაჩენი ცემათ 14 დღის განმავლობაში. განაჩენი შეიძლება გასაჩივდეს გამოცხადებიდან ერთი თვის სვადაში თბილისის სააპელაციო სასამართლოს სისხლის სამართლის საქმეთა პალატაში, თბილისის საქალაქო სასამართლოს სისხლის სამართლის საქმეთა კოლეგიის მეშვეობით. მადლობთ. ეს იყო პირდაპირი ჩართვა საქალაქო სასამართლოდან.